Մարգելի լրագրողներ, ես եմ Բալիկն, որ 4 ամսեկան է ու ինքը 3 օր առաջ է դուրս գրվել բրոնխիտ եւ թուքաբոր միակողմանի։ Ես նույնիսկ ապարատը ցույց տամ ձեզ, թե ինչ է ինչով է շնչում։ Քանի որ վրանում արդեն տեղ չունենք, ժողովուրդը այնքան շատ է, կեսնը քնում է կողքերը, այդյալներով քուչ են գալիս ուղակի։ Ես ուզում եմ որևէ մեկը այս հարցի պատասխանը ինձ տա։ Ինչի՞ պետք է Բալիկս հիվանդանոցներից տուն չգա։ Ինքը Ալեքսն է։ Չան։ Ահա, իհարկե։